Փարոխում եւ Խարագղխում մեկ տարի առաջ այսօրերին տեղի ունեցած դեպքերը հերթական ապացույցն են, որ Ադրբեջանը շարունակաբար խախտում է 2020 թվականի նոեմբերի 9-ի երկողմ հայտարարության դրույթները, հրաժարվում ի리스 կստանձնած պարտավորություններից։ Շրջանցելով Արցախում տեղակայված ռուսական խաղապահ զորախմբի դիտակետը, փարոխյյուղի ուցի պաշտպանության Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները 2022-ի մարտի 24-ին խախտան են շփման գիծը գravelյյուղն ու զբաղեցրել նոր դիրքեր։ Ազգային ժողովի падգ այդ նից զտման քաղաքականության հերթական դրսևորումն են։ Ադրբեջանը դրանով իսկ ցույց է տալիս, որ չի պատրաստվում որևէ կառուցողական դիկորոշում ունենալ եւ այն շինцо հայտարարությունները տարածաշրջանում քաղաղության եւ գայունության ապահովման դրանք ամբողջությամբ չեն համապատասխանում իրականությանը եւ Ադրբեջանի տասնյակ տարիների հայատյացության եւ էթնիկ զտումների քաղաքականությունը շարունակում է մնալ այսօր ամենաբարձր ազգամական կարգավորության ադրբեջանի հիմնական ուղղությունը։ Փարուխ քարագլուխ հատվածում ադրբեջանական զինված ուժերի ներխուժումն ադրբեջանի պետական հանցavor քաղաքականության տրամաբանական շարունակությունն է։ Գնահատում է ազգային ժողովի ապդգամավոր Մետաքսա Հակոբյանն ու կրկին 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության մասին հիշեցնում։ Դա եւս մեկ անգամ ապացույց է, որ արցախի ժողովրդի նկատմամբ էթնիկ զգտման քաղաքականությունը դա ադրբեջանի համար պետական առաջնահերթություն է որին հենց ստորադասվում են այդ իսկ պետական կոմից ծանսած միջազգային իրավունքի պարտավորությունները եւ չեն հարգվում իր իսկ կոմից ծանսած իրավական պարտավորությունները փաստ նոեմբերի 9-ի փաստաթուղթը Ադրբեջանական զինվաճույերի կողմից փառուխի գրավմանն ախորթած եւ հաջորդած ամբیسی իրադարձությունները, ինչպիսիք են հրադադարի ռեժիմի პარբերական խախտումները, համեմատական խաղաղության պայմաններում հայկական կողմի ունեցած զոհերը, վիրավորները, Ղազա մատակարարման տասնյակ խախանումները, նպատակ են եթապնդում նաեւ ցածկացի տակ դակ դակ դնելու ռուս խաղապահների ներկայությունը։ Մետաքսե Հակոբյանին խոսքով, փորձությունները հաղթահարելու նման դեպքերը բացառելու նպատակով Արցախցիները առավել շատ Արցախի իշխանությունները պետք է շարունակ պայքարեն։ Ադրբեջանը ինքը շատ առավել քան Պարս հաստատում է, որ իր համար ի հերգնակություն իդեամս Ռուսաստանի չկա, Ռուսաստանի դաշնության չկա։ Եվ ցավոք այս ամենը տեղի ունենում Հայաստանի հանրապետության իշխանությունների ոչ հայանպաստ քաղաքականության հետևանքով եւ գումարած դրան Արցախի հանրապետության իշխանությունների լռությամբ։ Տարի ունեցած իրադարձություններից մեկ տարի անց Արցախին ավելի քան 100 օր տևող շրջափակման պայմաններում շարունակում է գոյության պայքար մղել հանուն անկախության ու ազատության։ Ազգային ժողովի պատգամավորները պայքարի ճանապարհից շ շարվելու կոչ են անում։ Մենք հաստատակամ ենք եւ չենք շեղվելու մեր պայքարի ճանապարհից, որովհետեւ այս 30-32 տարիների ընթացքում մեր անկախությունից ի վեր մենք բազմաթիվ զրկանքների, բազմաթիվ ցանու ցանար դժվարությունների միջով անցել ենք եւ շարունակելու ենք մեր պայքարը ոչ միայն մեր արդարացի, մեր ինքնորոշման իրավունքի վեճտական իրացումը։ Արմինա Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, օրնարատվական։